Մեր հիմնական ուղերձը 10 ամսեկան երեխայի մասին է, եւ մեր հիմնական ուղերձը նրա մասին է, որ 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններին կոչ ենք անում ձեզ գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը, տեր կանգնել այդ 10 ամսեկան երեխային, որը մանուկ է, որը խոցելի է եւ որին մենք պետք է օգնենք, որ նա լիարժեք ոտքի կանգնի եւ ամրանա։ Սա է ամենակարևոր ուղերձը առաջիկա ընտրությունների եւ թույլ չտանք, որպեսզի խաղաղությունը դրվի կասկածի տակ։ Գիտեք, այսօր ասում են, այս խաղաղությունը մի կողմ ենք դնելու եւ ավելի լավ խաղաղություն ենք ունենալու։ Այս խաղաղությունը մի կողմ դնել, այդ նշանակում է բացել պատերազմի դուռը։ Երկրորդ տարբերակ պարզապես գոյություն չունի։ Եվ հետևաբար մեր կոչը եւ ուղերձն է ձեզ 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամաս եւ տեր կանգնել խաղաղությանը։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։